Մարզայինի շաբաթօրյա եթերայինն ընթացքը շարունակում է Վանաձորյան օրերը։ Բարև ձեզ։ Առաջիկա 22 րոպեների ընթացքում կամփոփենք մարզկենտրոնի անցնող շաբաթը։ Եվ այսպես շաբաթօրը Վանաձորում մեկնարկեցին Հայաստանում Եվրոպայի օրերին նվիրված միջոցառումները։ Եվրամիության դեսպանն ու պատվիրակությունն այցելեցին քաղաքապետարան, ապա Եվրամիության ֆինանսավորմամբ կայացած ձեռնարկություններ։ Այս տարի Հայաստանում Եվրոպայի օրվա տոնակատարությունները մեկնարկեցին Վանաձորում։ Հայաստանում Եվրամիության պատվիրակության ղեկավար դեսպան Պյոտր Սվիտալսկին ու Եվրամիության պատվիրակներին նախ իր աշխատասենյակում ընդունեց քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Պաշտոնական հանդիպման ընթացքում կողմերը խոսեցին Վանաձորում Եվրամիության աջակցությամբ իրականացվող ծրագրերի, տնտեսական ենթակառուցվածքների ստեղծման, գյուղատնտեսության ճյուղերի և զբոսաշրջության զարգացման հեռանկարների մասին։ Վանաձորի քաղաքապետը ներկայացրեց քաղաքի արդյունաբերության և ձեռնարկատիրության, ինչպես նաև բնակչության սոցիալ-տնտեսական վիճակը։ Հանդիպման ընթացքում խոսվեց նաև հետագա համագործակցության ոլորտների ու հիմնական ծրագրային ուղղությունների մասին։ Առաջ քաշվեցին ջրամատակարարման և ջրահեռացման համակարգի, ինչպես նաև ճանապարհաշինության հարցերը։ Կողմերը հույս հայտնեցին, որ շուտով այդ ուղղություններով քայլեր կձեռնարկվեն։ Համագործակցության հաջորդ հիմնական ոլորտը գյուղատնտեսությունն է, նպատակը առաջիկայում զարգացնել օրգանական քիմիկատների, անասնաբուծության և ջերմոցային ագրոկուլտուրաների ուղղությունները։ Եվրամիության դեսպանը շնորհակալություն հայտնեց ջերմընդունելության համար և նշեց, որ Եվրամիության օրվա տոնակատարությունները սկսել են Վանաձորից։ Ընդունելությունից հետո հյուրերը շրջեցին այն ձեռնարկություններով, որոնք աջակցություն էին ստացել Եվրամիության կողմից, իսկ երեկոյան տոնակատարությունները շարունակվեցին Հայքի հրապարակում։ Միջոցառման բացման խոսքում դեսպանը երիտասարդներին հորդորեց չլքել երկիրը, այլ մնալ և ավելի լավը դարձնել այն։ Վանաձորին ու Լոռու մարզին աջակցում ենք տարբեր ուղղություններով։ Նախաջակցում ենք համայնքային զարգացմանը, գյուղատնտեսությանը, ջրամատակարարման համակարգի բարելավմանը, տարբեր նախաձեռնությունների, բիզնեսի զարգացմանը, հատկապես կին ձեռնարկատերերին։ Հայաստանը զարգացման կարիք ունի, ուստի մենք շարունակելու ենք աշխատել Հայաստանում տնտեսական զարգացման ուղղությամբ, աջակցելու ենք այստեղ ապրել ու աշխատել ցանկացող երիտասարդ սերնդին, հատկապես կրթության ոլորտում։ Հետաքրքիր է, որ Հայաստանում բնակչությունը կրթված է, սակայն բիզնեսի ոլորտում հմտությունների զարգացման անհրաժեշտություն կա։ Մենք կարծում ենք, որ շատ անելիք կա նաև արդարադատության ոլորտում։ Հայաստանում Եվրամիության ներդրումը շաբաթական կազմում է 1-ից 2, իսկ տարեկան 50-ից 100 միլիոն եվրո։ Արդեն 25 տարի է, ինչ Հայաստանի և Լիտվայի միջև ձևավորվել են դիվանագիտական հարաբերություններ, ուստի տարին հոբելյանական է։ Ուրախ եմ հայտնելու նաև, որ Լիտվան առաջին երկրներից մեկն է, որ ճանաչել է Հայաստանի անկախությունը։ Եվրոպական միության օրերին նվիրված տոնակատարությունների շրջանակներում Լիտվայից հրավիրել ենք երաժիշտների, ովքեր հյուսիսային Պողոտայում և Երևանի հրապարակներում հանդես կգան կատարումներով։ Մենք կարևորում ենք այն միջոցառումները, որոնք ներգրավվում են հասարակության բոլոր շերտերը։ Համերգային ծրագրի ընթացքում տեղաց հորդանձրև, որը սակայն երիտասարդներին չխանգարեց վայելել համերգը։ Վերջում հայտնի դարձան Եվրամիություն-Հայաստան համագործակցությանը նվիրված Վիկտորինայի 3 հաղթողները։ Այժմ խթիրներից Վանաձորում մի կողմից կանաչապատման ու բարեկարգման աշխատանքներ են իրականացվում, մյուս կողմից թափառող կենդանիները տարածում են հավաքված աղմն ու ահաբեկում բնակիչներին։ Ի դեպ նշենք, որ քաղաքացիներից բավականին ահազանգեր են ստացել հատկապես վերջինի մասին՝ ծաղիկների գողերն ու շների խրախճանքը։ Թողարկման հաջորդ տեսանյութում։ Գեղեցիկին գալումը մարդու գիտակցական մակարդակներից մեկն է, որը սակայն որոշ մարդ կոչեցյալներ չունեն։ Երևույթը չի վերաբերում միայն բարձրաճաշակ երաժշտության կամ արվեստի գործի մասին դատողություններին, այլ շատ առօրեական ու մարդկային բարոյականության։ Երբ քաղաքը բարի բուն իմաստով թաղվում է աղբի ու գարշահոտության մեջ, ամենքը մի բարձրախոս վերցրած կամ պատերի հետևում բողոքում ու տրտունջ են բարձրացնում, թե ինչու է այսպես։ Մանավանդ երբ իրենք էլ իրենց բաժին ներդրումն ունեն այս գործում։ Ներդրում ասվածն իհարկե ճակերտների մեջ։ Աղբի մասին կխոսենք փոքրինչ ավելի ուշ, իսկ այժմ անդրադառնանք գեղեցիկին։ Վանաձորում Նեցու քաղաքի աշխատակիցները տարին սկսվելուն պես հետեցին ծառերը, բարեկարգեցին այգիները, իսկ վերջին մի քանի շաբաթվա ընթացքում ծաղկապատման աշխատանքներ են իրականացնում քաղաքի բոլոր հրապարակներում ու պորակներում։ Օրերս մեր թողարկումներում անդրադարձել էին Հայքի հրապարակի կանաչապատ տարածքների խնամքի ու ծաղկապատման աշխատանքներին։ Կադրերում ինքներդ էլ տեսնում ու պատկերացնում եք, թե որքան են աշխատակիցները կռանում ու վեր կենում հերթական ծաղիկը տնկելու համար։ Դե դա նրանց աշխատանքն է, հասկանում ենք, ֆինանսական տեսանկյունից նրանք գնահատվում են, բայց երբ քաղաքի բնակիչները սրտացավորեն կատարած աշխատանքը փչացնում կամ գողանում են, էլ ինչպես կարելի է որակել այս երևույթը, եթե ոչ վանդալիզմ։ Միթե մենք, որ մեծամեծ երևույթների մասին դատել ու կարծիք հայտնել գիտենք, չենք կարող գեղեցիկը պահպանել։ Տիկին Սիրվարդը ծաղկապատման աշխատանքներ իրականացնող խմբի ղեկավարն է, ասում է ամենառավոտ անցնում է ծաղկապատված տարածքներով և ամեն անգամ հիասթափությամբ ու ափսոսանքով հաշվում գողացած ծաղիկների տեղերը, ում որ գույնը դուր է գալիս, հանում ու տանում է, ասում է նա։ Ամեն առավոտ տարածքները ստուգում եմ և տեսնում եմ, որ տարբերու հանում են սացիլները։ Ամեն օր կա հանած սացիլներ։ Լճափի տարածքից հանվելա ու սացիլներ, Թումանյանի հրապարակից հանվելա սացիլներ,
հրապարակից, հայկի հրապարակից դաժը հանել են սացիլները։ Ուղղակի մենք խնդրում ենք մեր ազգաբնակչությանը, այս աշխատանքը մենք կատարում ենք ոչ թե քաղաքապետարանի համար, ոչ թե ղեկավարության համար, այլ անում ենք մեր քաղաքի բնակչության համար, որ անցողները տեսնան, որ գեղեցիկ է, չբողոք են։ Հետո մեր ժողովուրդը բողոքում են քաղաքի մաքրությունից, քաղաքի կանաչապատումից, քաղաքի գեղեցկությունից։ Եթե դրանց ծաղիկները չի մնում տեղը, դրանց սացիլները չի պաշտպանվում, ինչից են բողոքում մեր ազգաբնակչությունը։ Մենք մեր աշխատանքի համար վարձատրվում ենք, սա անում ենք մեր բնակչության համար։ Դնում ենք նոր տեսակներ, վարդեր, քաղաքավել են գեղեցկացնում, ուղղակի խնդրում ենք, որ պաշտպանեն, այդքան մի բան։ Հայկի Թումանյանի վարդավար հրապարակներում միասնիկյան խաչմերուկում տնկվել են պիտունյա տեսակի ծաղիկներ, իսկ հակենտրոնական փողոցներում վարդեր։ Առաջիկայում նախատեսում են ծաղկապատել նաև Դեմիրճյան փողոցը, Լորվա հրապարակը եւ միասնիկյան փողոցի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու տարածքը։ Քայլերն ձեռնարկում են ոստիկանության հետ համագործակցության շրջանակներում վերահսկողություն սահմանելու ուղղությամբ։ Թեկուզ անցող մարդիկ, եթե տենում են, որ սացիլ են հանում աշխատողների, չեն, խնդրում ենք զգուշացնեն։ Այժմ քաղաքի կենտրոնական փողոցներում ու պուրակներում տիրող անկարգ վիճակի ու աղբի մասին։ Արցախ պուրակում խոտերի մեջ թավալվում են թափառական շները, կլոր տարինական ատեսն են գլինում անտուն չորքոտանիների խրախճանքին, մինչդեռ համապատասխան ծառայություններ իրականացնող կառույցները նրանց փնտրում են քաղաքի ծայրամասերում, ոմանք էլ բողոքում են արված կամ չարված վնասազերծման աշխատանքներից։ Սակայն արդյոք հարիր է հանրապետության երրորդ քաղաքին նման բան։ Հագուստի սննդի շուկաներին Արցախ պուրակին կից աղբարկղերը օրվա երկրորդ կեսին գերբեռնվում են աղբակամու շների միջոցով, տարածվում է փողոցով ու պուրակի բանուկ մասով։ Սա միայն մարդաշատ տարածքում, չենք խոսում աչքիս հեռու տարածքների մասին, ուր որոշ մարդիկ աղբը պարզապես թողնում են ծառի տակ ու գնում։ Արձանագրենք, որ քաղաքի կենտրոնական փողոցներից շատերում ու կանգառներում բացակայում են աղբամանները։ Կոչ կոմունալ ծառայություն իրականացնող կազմակերպություններին առավել ուշադիր լինել նշված տարածքներում աղբահանության կազմակերպմանը, ձեռնամուխ լինել աղբարկղերի տեղադրմանը, իսկ քաղաքացիներին հորդոր և խնդրանք՝ մաքուր պահել քաղաքը և պահպանել ծաղկապատված տարածքները։ Էրմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Աշխատանքային շաբաթվա սկզբին Վանաձորի քաղաքապետարանում տեղի է ունեցել խորհրդակցություն, որի գլխավոր թեման էր քաղաքի ավտոճանապարհներին անհրաժեշտ փոսային նորոգումների հարցը։ Խորհրդակցության մյուս թեմաների մասին հաջորդիվ։ Վանաձորի քաղաքապետարանի բաժինների ղեկավարների շաբաթասկզբի խորհրդակցությունը սկսվեց քաղաքում իրականացվող աշխատանքների մասին հաշվետվությամբ։ Կոմունալ տնտեսության և բարեկարգման բաժնի ղեկավարի հավաստմամբ անցնող շաբաթվա ընթացքում վնասազերծվել է մոտ 4 տասնյակ թափառող կենդանի, 14 փողոցում սպասարկվել է 2 վթար, վերանորոգվել են մալուխները, փոխարինվել է 63 լամպ, վերացվել են նաև արկաթերությունները։ Լուսացուցիչների սպասարկումն էլ իրենց ամենօրյա ուշադրության կենտրոնում է, դե իսկ ուշացումների ու թերացումների պատճառը կրկին եղանակային անբարենպաստ պայմանն ուղղակի այս անձրևային եղանակները մի քիչ մեր գործերին են դժվարացնում, բայց աշխատում ենք հնարավորն է շուտ արագ ձևով փոխարինենք, որպեսզի այնտեղ այլ խնդիրներ չառաջանան։ Քաղաքապետը հրահանգեց շուտափույթ կերպով սկսել փոսային նորոգման աշխատանքները, հորդորելով ուշադրություն դարձնել հատկապես Երևանյան, Դեմիրճյան և Գրիգոր Լուսավորիչ փողոցներին։ Բողոքները հատկապես նշված փողոցներից են։ Արագացրեք այդ ամենավատ թևերը, վերջացրեք, հետո կսկսենք գրաֆիկով մնացած թևերը։ Իդեպ վթարներից ու դժբախտ պատահարներից խուսափելու նպատակով Դարփինյանը հանձնարարեց զգուշացնել ճանշինի աշխատակիցներին ճանապարհային նորոգման աշխատանքների և դրանց հեռավորության մասին իրազեկող ցուցանակներ տեղադրել։ Խորհրդակցության ընթացքում խոսվեց քաղաքի կանաչ տարածքների հնձման և ծաղկապատման աշխատանքների ընթացքի մասին։ Ծաղիկները վնասվել են կարկուտից մեծ մասն էլ, հատկապես Դեմիրճյան փողոցից, պարզապես անհետացել է։ Պարզապես 200 հատ ծաղիկ ադրած, կարանք մի գնանք նայենք, 100 հատն է չի մնացել։ Ցուցադրվեցին կադրեր, որոնցում պարզ երևում էին գողացված ծաղիկների տեղերն ու մարդկանց ոտնահետքերը։ Քաղաքապետը հորդորեց քայլեր ձեռնարկել նաև այս ուղղությամբ։ Գրություններ գրեք ոստիկանությանը, բայց պատմել ավելացրեք, որ երբ գրությունը գրում են, մեկ-մեկ ստուգի, գողին։ Քաղաքապետ Սամվել Դարփինյանը նաև հանձնարարեց մինչև մայիսի 20-ը ուսումնասիրել վարձակալած այգիների մաքրությունը և անհրաժեշտության դեպքում կիրառել պատժամիջոցներ, իսկ համայնքի կողմից մաքրվող այգիներում փակցնել մաքրման օրերի գրաֆիկ։ Գրաֆիկ պետք է կազմել նաև շենքերի աղբամուղերից աղբի հեռացման օրերը հստակեցնելու համար։ Խոսելով սեփական եկամուտների հավաքագրման ցուցանիշներից, ֆինանսական բաժնի ներկայացուցիչը նշեց, որ տարեկան բյուջեն կատարվում է 85%, որից սեփական եկամուտներին 89%։ Պատճառը պետության կողմից այլ դոտացիաների չֆինանսավորումն է, ուստի առաջիկայում սպասվում է բյուջեի հերթական վերանայումը հավելյալ ծախսերը կրճատելու նպատակով։ Հերմինե Յավրյան, Արայն Ավակյան, Վանաձորյան օրեր։
Վանաձորի քաղաքապետարանի և զբաղվածության տարածքային կենտրոնի համատեղ ծրագրի շրջանակներում բարեկարգվում է քաղաքի 6 խաղահրապարակ։ Աշխատանքներում ներգրավված են գործազուրկներ։ Ծրագրի մանրամասները հաջորդիվ։ 2014 թվականից սկսված գործազրկության նպաստի փոխարեն Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնն իրականացնում է զբաղվածության պետական ծրագրեր։ Նպատակը գործազրկության մեղմումը ավելի ակտիվ ճանապարհով իրականացնելն է։ Տարեսկզբից իրականացվել է 12 ծրագիր, նշում է կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը։ Ծրագրերին մասնակցել են արդեն իսկ 79-80 աշխատանք ընտրող քաղաքացիներ, ունենք մոտավորապես միայն ծրագրերով ունենք աշխատանքի տեղավորված 50-ից ավել աշխատանք ընտրողներ, բայց ընդհանուր առմամբ տարեսկզբից աշխատանքի ենք տեղավորել 130 քաղաքացիներին։ Զբաղվածությունը խթանող և գործատուի ու աշխատանք փնտրողի փոխշահավետ համագործակցություն ենթադրող ծրագրերում այս տարի նոր առաջարկներ են մցվել։ Արա Առաքելյանը մասնավորապես խոսեց դրանցից երկուսի մասին։ Նոր ծրագրային առաջարկներից ես կարող եմ առանձնացնել անասնապահական, անասնաբուծական ծրագիրը, դա գյուղական համայնքներում, եթե աշխատանք փնտրող քաղաքացին անմարդունակ է և ցանկություն է հայտնում անասուն պահելու, ապա պետությունը նրան անվճար գումար է տրամադրում դրա համար։ Հաջորդ նոր ծրագիրը վարձատրվող հասարակական աշխատանքն է, որի շրջանակներում մայիսի 1-ից նորոգվում է Վանաձորի 6 խաղահրապարակ. Բաթումի 17, Դեմիրճյան 21, Լազյան 18 և Տիգրան Մեծի 21, Գրիգոր Լուսավորչի 37, Երևանյան Խճուղի 105, 107 և Տիգրան Մեծի 41 հասեներում։ 2015 թվականին կառավարության կողմից առաջարկություն եղավ, որ վերսկսենք վարձատրվող հասարակական աշխատանքներով ծրագրերը, և Լոռու մարզում մրցույթային կարգով բոլոր համայնքների կողմից ծրագրեր ներկայացվեց, վարձատրվող հասարակական աշխատանքներ։ Վանաձոր համայնքի կողմից 2 ծրագիր էր ներկայացվել խաղահրապարակների, Վանաձորի խաղահրապարակների բարեկարգում և Վանաձորի հուշարձանների հարակից տարածքների բարեկարգում ծրագրերը։ Վանաձորի խաղահրապարակների բարեկարգում ծրագիրը ընդունվեց մարզային հանձնաժողովի կողմից, ամբողջ մարզում ասեմ, որ ընդամենը 4 ծրագիր է նախատեսված, մեկը Վանաձոր համայնքում, և շատ կարևոր ենք համարում։ Հատկանշական է, որ այս խաղահրապարակները 2003-ից 2007 թվականների ընթացքում կառուցվել են նույն ծրագրով, հավելեց Գրիշա Պարավյանը։ Կառավարության կողմից հատկացվել է 1.500.000 դրամ ծրագրում ներգրաված 7 գործազուրկներին աշխատավարձի դրամադրման համար, իսկ խաղահրապարակների բարեկարգման նյութերի համար ներդրումն անում է քաղաքապետարանը։ Քաղաքապետարանի ներդրումը նյութի ձևով, նյութերի ձևով 931.000 դրամ է 6 խաղահրապարակների բարեկարգման նորոգման համար, և քաղաքապետարանը նախատեսել է նույնպես 55 տոննա ավելված շինարական թափոններ և ասենք կանաց զանգվածներ տեղափոխի այս ծրագրի շրջանակներում, դրա համար էլ նախատեսված է 360.000 դրամ, ըստ ավականու կողմից սահմանված սակագնի։ Միջայժմ բարեկարգվել է 2 խաղահրապարակ, փոխանիվել են մետաղյա ցանցերը, երակցվել և ներկվել են երկաթե կոնստրուկցիաներն ու անկյունակները, կարուսելներն ու տաղավարները։ 7 գործազուրկներից բացի աշխատանքներում ներգրավել են նաև համատիրությունների ներկայացուցիչներն ու շենքերի բնակիչները։ Ճիշտ է, փոքր համատիրություն է, համագործակցում ենք ամեն ձև մտածված, պլանավորած, ամեն ինչում մենք ունենք ծրագրեր, նախատեսված աշխատանքներ։ Հիմա սրա համար կոնկրետ շատ լավ ընտիր աշխատանքներ կատարվում, լավ աշխատողներ ունենք, կազմակերպված, ժամանակին ինստիտուտը կվերջացնեն երեխաները խաղալու հրապարակը, կարուսելները, բան ամեն ինչ, բոլորը տաղավարով բանով կվերջացնենք, և ներքևն էլ ունենք հանգստի գոտի, նույն ձևի կարուսելները տեղադրված, ամեն ինչով կգնանք այնտեղ երևի ժողովուրդը տեղակեն գիտեն։ Երեխաները կուրախանան, մենք իմ կողմ ես շնորհակալ եմ նման գործարքների համար, նման առողջության համար, նման աշխատանքները, որ մարդիկ ցանկանում են մեր թաղամասերի համար մտածում են։ Մենք էլ շատ ուրախ ենք և շնորհակալություն ենք հայտնում, որ մեզ համար միշտ ծեն ճանացավ մոտենում են մեր երեխեքի համար։ Խաղահրապարակների բարեկարգման աշխատանքները կտևեն 2 ամիս և ավարտին կհասցվեն հունիս ամսվա վերջին։ Հերմինե Յավրյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Մայիսի 16-ին նշվեց ընտանիքի միջազգային օրը, որի կապակցությամբ շնորհավորական ուղերձ է հեղել Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Ուղերձում մասնավորապես ասվում է.
Սիրելի վանաձորցիներ, ջերմորեն շնորհավորում եմ բոլորին ընտանիքի միջազգային օրվա արթիվ։ Ընտանիքը սիրո, հարգանքի, համերաշխության աղբյուր է, որի հիման վրա էլ ձևավորվում է յուրաքանչյուր քաղաքակիրթ հասարակություն։ Այն բնության հրաշքներից է, հայկական ընտանիքը բոլոր ժամանակներում հանդիսացել է մեր հասարակության այն կարևոր բջիջը, որը ստացել, կրել և սերնդեսերունդ փոխանցել է համամարտկային, ազգային և մշակութային արժեքներ։ Ընտանիքի ամրությունից է կախված նաև երկրի ամրությունը։ Հայ օջախում մեծացած և դաստիարակություն ստացած երեխաներն այսօր դառնում են մեր ազգային արժեքների գրողներ և իրենց հետագա գործունեությամբ բարօրություն են բերում հայրենիքին։ Կյանքի առաքտենբի մեջ այսօրը ևս մեկ առիթ է արժևորելու ընտանիքը և վերագնահատելու ընտանեկան արժեքները։ ԵՒս մեկ անգամ շնորհավորելով ընտանիքի միջազգային օրվա կապակցությամբ մաղթում են բոլորին առողջություն, երջանկություն, ընտանեկան ջերմություն, բարեկեցություն և ցանկանում, որ սերն ու համերաշխությունը հարատև իրեն բոլոր ընտանիքներում։ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյան։ Անցնող շաբաթվա ընթացքում նշվեց նաև թանգարանների օրը, որի կապակցությամբ ևս քաղաքապետ Սամվել Դարփինյանը իր ուղերձում շնորհակալություն է հայտնել թանգարաններում մշակույթի և պատմության պահապանի առաքելությունն իրականացնող հոգատար և սրտացավ աշխատակիցներին, որոնց շնորհիվ մտած սերունդը կարողանում է ծանոթանալ մեր ժողովրդի անցյալին և մշակութային արժեքներին։ Նշեմ, որ տոնական օրը մայիսի 18-ին թանգարանները հյուրերի պակաս չեն ունեցել, կազմակերպվել են մի շարք միջոցառումներ։ Թողարկման այս հատվածում առաջարկում եմ դիտել գործընկերոջս պատրաստած տեսանյութը երկրագիտական թանգարանի մասին. 1977 թվականի մայիսի 18-ից սկսած աշխարհի 5 մայրցամաքներում գտնվող ավելի քան 30 000 թանգարան ամեն տարի ինչ-որ կարգախոսի ներքո նշում են թանգարանների միջազգային օրը ամենատարբեր միջոցառումներով։ Այս տարվա թեմատիկ կարգախոսը աշխարհի բոլոր թանգարանների, այդ թվում և Հայաստանի թանգարանների համար հետևյալն է՝ թանգարանները և մշակութային լանդշաֆտները։ Միջոցառումների այդ շարքից անմասն չմնաց նաև Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանը։ Մայիսի 18-ին, ինչպես բոլոր թանգարաններում, այստեղ նույնպես մուտքը անվճար է։ Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանում միջոցառումների շրջան ակներում թանգարանի ցուցասրահներում ներկայացվում են բրոնզե դարաշրջանի գտածոներ, Ղարաքիլիսայի հերոսամարտի պատմությունը, հայրենական մեծ և արցախյան պատերազմների պատմությունները, ինչպես նաև գտածոներ մարզի բոլոր տարածաշրջաններից։ Մյուս սրահը մեր մշտական ցուցադրության սրահը անցյալի ակունքներն են, որը ներկայացնում է բրոնզե դարյան ժամանակահատվածը, վաղ բրոնզից մինչև ուշ բրոնզ, 4-րդ հազարամյակից մինչև 3-րդ հազարամյակներ Քրիստոսից առաջ, և ներկայացնում ենք թումանյանական որոշակի հատվածներ միջանցքում տեղակայված ցուցանմուշների արդյունքում։ Մենք այնտեղ ունենք միակտոր փայտից պատրաստված նմուշներ, որոնք հեքիաթներն են հիշեցնում Թումանյանի։ Թանգարանի տնօրեն Նաիրա Արաքելյանը նշեց, որ տարվա ընթացքում այցելուների պակաս չի լինում, իսկ թանգարանների միջազգային օրը այցելուների թիվը կրկնապատկում է։ Տնօրենը հավելեց նաև, որ ի տարբերություն մյուս թանգարանների, Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանը գիտահետազոտական թանգարան է, որտեղ ներկայացում են նաև հետազոտական աշխատանքներ։ Ունենք նույնիսկ հյուրեր արտերկրից, որոնք երկրորդ, երրորդ անգամ են այցելում, նրանց ավելի շատ հետաքրքիր է մեր բաժնի ցնագիտության բաժինը։ Կան այցելություններ։ Թանգարանը հիմնադրվել է 1938 թվականին Հնեագետ Շումերաբան Եղիա Մամջանի նախաձեռնությամբ։ Այսօր թանգարանն ունի ավելի քան 34 000 նմուշ, որոնք դասակարգված են հնագիտության, ազգագրության և նոր նորագույն պատմության բաժիններում։ Մշտապես լուսաբանվում է նաև աշխատանքային ողջ պրոցեսը։ Կարծում եմ, դա դրական և ճիշտ ուղղորդում է մարդու ներաշխարհի փոփոխության և առհասարակ կազմավորման գործում։ Մինչ 2011 թվականը թանգարանը չի ունեցել շենքային պայմաններ, միայն 2011 թվականին Հայաստանի նախկին վարչապետ Տիգրան Սարգսյանի որոշմամբ թանգարանին հատկացվում է շենքային պայմաններ, սակայն դրանով խնդիրները չեն սահմանափակվում։ Ներկայումս թանգարանն ունի գույքի խնդիր, որը պատճառ է հանդիսանում հնագիտական նմուշների սակավ ցուցադրությանը։ Պարզապես հիմա մենք մի փոքր խնդիր ունենք կապված ցուցանմուշների ցուցադրման հետ, որովհետև քանի որ չունենք հիմնական գույք, ինչ ունենք տնակային պայմաններից բերված, դրանք են հիմնա մեզ մոտ, հետևաբար ողջ սրահային մակերեսը ես չեմ կարողանում ճիշտ ձևով օգտագործել։ Թանգարանների միջազգային օրվան հաջորդում է թանգարանների գիշեր միջոցառումը, որը այս տարի կանցկացվի մայիսի 21-ին։ Միջոցառումը Հայաստանում կազմակերպում է մշակութային ժառանգության պահպանության բնագավառում միջազգային ամենահին կազմակերպություններից մեկի՝ թանգարանների միջազգային խորհրդի առաջարկով և Հայաստանի մշակույթի նախարարության աջակցությամբ։ Ծրագիրը մեկնարկել է 2005 թվականից։ Օրվա նպատակն է բարձրացնել թանգարանների դերը հասարակության սոցիալ-մշակութային կյանքում։ Կանոնային միջոցառումներին այս տարի մասնակցում է Հայաստանի 112 թանգարան։ Վաչեմատինյան, Արենավաքյան, Վանաձորյան օրեր։
Բանաձորի Գերպարվեստի թանգարանում մեկնարկել է գրեթե 10 տարվա վաղեմություն ունեցող լոռու արվեստագետների ստեղծագործությունների բազմաշավի խորագրով գարնանային ցուցահանդեսը, որին այս տարի մասնակցել է 33 ստեղծագործող, այդ թվում 10-ից ավելի նկարչուհի։ Տարին 2 անգամ կազմակերպվող տոնը ավանդական է դարձել մեզանում և խրախուսվում է պետական իշխանությունների կողմից։ 7 տասնյակից ավելի ստեղծագործություններով ցուցահանդեսի բացման արարողությանն այս անգամ ևս ներկա է գտնվել քաղաքապետարանի անձնակազմը, արվեստագետներ ու արվեստասերներ։ Բոլոր նկարներն էլ լավն են, բոլորի մեջ էլ ես տեսնում եմ, որ նկարիչը հոգի է դրել, իսկ այն գործը, որի մեջ հոգի կա, որի մեջ մարդի իրեությունն է դրել, չենք կարող ասել, որ դա լավ գործ չէ։ Նաև կան նոր ստեղծագործողներ, որոնք տեսնում ենք, որ ապագա կունենան։ Ես ներկայացել եմ 2 աշխատանքներով, գտավ յուղաներք ագրել տեխնիկայով։ Մասնակցության ակտիվությունը շատ կարևոր է, շատ ակտիվ են նաև կանայք, ինչպես նշվեց, ու բազմաժանրը, կարևորը շատ բազմաժանրը և շատ տաղանդավոր կախել, դա տենց էլ պտի լինի, ես ուրախանում եմ։ Հավելեն, որ ցուցահանդեսը ցանկացողների համար բաց կլինի մինչև հունիս ամսվա վերջ, իսկ թանգարանային գիշերվան նվիրված միջոցառումների շարքը կեզրափակվի այսօր երեկոյան։ Այժմ այլ թեմաներից, մարզկենտրոնում մեկնարկել է նաև երգի, պարի և երաժշտության մանկապատանեկան 27-րդ փառատոնի մրցութային փուլը։ Ստեփան Զորյանի տուն թանգարանում մեկնարկեց երգի, պարի, երաժշտության Վանաձորի համայնքային մանկապատանեկան 27-րդ փառատոնի մրցութային փուլը։ Այս փուլին մասնակցում է մոտ 120, իսկ նախնական փուլին արդեն մասնակցել է 200-ից ավելի պատանի, հիմնականում քաղաքի դպրոցներից։ Ընտրությունը կատարվել է ոչ միայն մասնակիցների, այլ նաև նրանց առաջարկած երաժշտական ծրագրերի միջև։ Մասնակիցները պետք է պարտադիր ներկայացնեին 3 երգ։ Վանաձորի քաղաքապետարանի խնամակալության և հոգաբարձության հանձնաժողովի քարտուղար և մրցույթի կազմակերպիչ Լեռնուհի Գևորգյանը խոսեց ավանդական դարձած մրցույթի առանձնահատկություններից։ Փառատոնը հավասար պայմաններ է ստեղծում քաղաքի բոլոր երեխաների համար, այդ թվում նաև ոչ օժտված երեխաների, ովքեր գտնվել են կյանքի դժվարին իրավիճակում, և դպրոցների հետ համատեղ փորձում ենք երեխաներին ներգրավել տարաբնույթ միջոցառումների մեջ, դրանով փոխելով երեխաների թե կյանքի որակը, թե երեխաների նպաստում ենք նրանց անձի ձևավորմանը և զարգացմանը։ Իրա Առաքելյանը մանկապատանեկան փառատոնի մասնակիցներից է, մրցույթին մասնակցում է առաջին անգամ, ներկայացնում է իր ամենասիրելի կոմպոզիտորի Արնո Բաբաջանյանի ստեղծագործություններից մեկը։ Ասում է, թե եւ երկու մելից կաթափվելու համար ու մրցույթում հաղթելու ակնկալիք չունի, բայց եւ չի հերքում, մրցակցություն կա։ Շատ տաղանդավոր երեխաներ կան, ճիշտն ասած բացահայտում է ինձ համար, շատ լավ ձայներ կան։ Փառատոնը կշարունակվի մայիսի 21-ին Կոմիտասի անվան արվեստի դպրոցում։ Այնտեղ ելույթ կունենան դասական երկկատարող և ժողովրդական գործիքների վրա նվագող երեխաները։ Փառատոնի եզրափակիչ փուլը կկայանա մայիս ամսվա վերջին և կնվիրվի երեխաների պաշտպանության միջազգային օրվան։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Այժմ մարզական մեկ լուրը մշամարտի պատանիների առաջնությունից։ Օլիմպիական հերթափոխի մարզադպրոցում մեկնարկած Վանաձորի իմշամարտի պատանիների բաց առաջնությանը մասնակցում էին 2004-ից 2006 թվականներին ծնված 130-ից ավելի մարզիկներ, մրցում շուրջ 10 քաշային կարգերում։ Առաջնության գլխավոր մրցավար, աշխարհի վետերանների 14-ակի չեմպիոն, Հայաստանի Հանրապետության վաստակավոր մարզիչ Ժորա Հովանիսյանը նշեց, որ պատանիները լավ մարզավիճակում են, մարտերն էլ անցնում են մրցակցային լարված պայմաններում։ Լավ երեխեք ունենք, բոլորն էլ սաղ հավասար պայքարում մեկը մեկին ոչ հաղթելու ցավը։ Այն մարզիկները շատ ակտիվ են, դե այս տարիքը ասենք, այս երեխեքի նրա շատ փորձ ապեք, որ ասենք վերջը ավելի լավ մրցումների մասնակցեն, ավելի բարձր կարգի մրցումների լավ մասնակցեն։ Կարևորն էնա, որ անզիջում ա գնում իրանց մրցումները, բոլորն է պայքարում են մեդալների համար։
Թեժ մարտերից հետո 23 կիլոգրամ քաշայիններից հաղթող ճանաչվեց եւ առաջին հորիզոնականը զբաղեցրեց Նարեկ Շահինյանը, 26 կիլոգրամ քաշայիններից Նարեկ Հակոբյանը, 29 կիլոգրամ քաշայիններից Դավիթ Դալաքյանը, 32 կիլոգրամ քաշային կարգում Վլադիմիր Ազարյանը հաղթող ճանաչվեց, 35 կիլոգրամ քաշային կարգում Տիգրան Բեգլարյանը, 38-ում Գևորգ Զաքարյանը, 41 կիլոգրամ քաշային կարգում Տիգրան Գոքորյանը, 44 կիլոգրամ քաշային կարգում Լյովա Մարտիրոսյանը, 47 կիլոգրամ քաշային կարգում հաղթեց Վահան Քոչինյանը, իսկ 51 կիլոգրամ քաշային կարգերում համապատասխանաբար Նարեկ Մարկարյանն ու Էրիկ Առաքելյանը։ Առաջնության ավարտին բոլոր մարզիկները Վանաձորի քաղաքապետարանի ֆիզկուլտուրայի և սպորտի բաժնի կողմից արժանացան պատվոգրերի, հաղթողները պարգևատրվեցին համապատասխան կարգի մեդալներով, իսկ օլիմպիական հերթափոխի մարզադպրոցի անձնակազմը հաջող համագործակցության համար շնորհակալագրով։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, կհանդիպենք մյուս շաբաթ, մինչ հաջորդ Վանաձորյան օրեր։